Կասկադը հետաքրքիր է ոչ միայն իր ճարտարապետական նշանակությամբ, այլ նաև Բաքուում գտնվող ժամանակակից արվեստի նմուշներով։ Այս կենտրոնը դարձել է ոչ միայն տեղացիների, այլև զբոսաշրջիկների սիրելի վայրը։ Այստեղ ամեն քայլափոխին քանդակներ է, և կողքին դրված են ցուցանակներ, որտեղ նշված են հեղինակի անունները։ Սկզբնական շրջանում, սակայն, ամեն ինչ այլ է եղել։ Քանդակներից շատերը, թե տեղացիների, թե մասնագետների շրջանում, արժանացել են մեծ քննադատության։ Սակայն ժամանակը ցույց տվեց, որ երևանցիները շատ սիրեցին Գաֆիսճան արվեստի կենտրոնը և ընդհանրապես Կասկադը։ Ներսում գտնվող ցուցանակների վրա նշվում են ցուցահանդեսների վայրը, քանակը և շուրջ բոլորը էլի ժամանակակից արվեստի նմուշները։